Ռուբեն Վարդանյանը շարունակում է գտնվելով Բաքվի բանտում, բարձր պահել մեր ազգային արժանապատվությունը, ավելին ՈՒԱՌՁ-ը նաև դրանից հետո, դրան հաջորդող քայլ է, կամ ավելի ճիշտ նաև, եթե կուզեք իմանալ, գործողությունների պլան է կամ քարտեզ է, էլիտաներին ուղղված, եւ շատ հստակ է եւ միանշանակ, որ միայն ձևավորված էլիտաները, նույնիսկ այդ վիճակում գտնվելով հանդերձ, դրա ձևակերպումն է տվել էլիտաների, որ դրանք ոչ մեծահարուստներն են, որ շատ փող ունեցան, որ նույնիսկ շատ ինտելեկտուալ հնարավորություն ունեցան, այլ ապագային միտված եւ ազգային նպատակների իրականացմանը գնացող մարդկանց համախումբն է եւ էլիտաներին ուղղված մրցունակ էլիտա ձևավորելու օրակարգ է առաջ բերել։ Իմ համար ամենակարևորը Ռուբենի այս ուղերձի մեջ, իհարկե կան նաև այլ նոտաներ, կան նաև այդ վիճակում գտնվող մարդու բաներ, բայց այն որ ընկճում չկա, այն որ կա իր ապրած կյանքի արած քայլերի գիտակցում, այդ քայլերի ճշմարտացիության գիտակցում եւ դա մեզ ներկայացում, ես կարծում եմ հələ դեռ երկար պիտի այդ ուղերձը վերլուծվի եւ իմ համար ամենակարևորը այդ մասն է, որտեղ որ իմ պատկերացմամբ կա նաեւ հստակ գործողությունների նախանշում եւ կա հորդոր, խորհուրդ եւ նաեւ օրակարգ իմ ձևակերպամբ ինչպես մենք պիտի շարունակենք հետագայում։ Արդյոք սա նաեւ հաջողության խոսք չէր, որովհետեւ այն ընկալվում է նաեւ որպես հաջողության հրաժեշտի խոսք։ Չի ուզի, այտենց կան նման նոտաներ, ցավով նաև մենք էլ ենք, երևի թե մենք ավելի զգանում ենք, քան սովորական քաղաքացին, բայց չեմ ուզում մտածել այդ ուղղությամբ ընդհանրապես, դրա համար հատուկ կենտրոնանում եմ նրա վրա։ Ռուբենին իմանալով հանդերձ կարծում եմ ինքը ամեն ինչը իր հետ մեկտեղ էլա, որովհետեւ նաև այդ ուղերձը ավելի հասանելի լինի, որի մասին ես քիչ առաջ ասացի։ Կա նման տոնայնություն կա, բայց չեմ ուզում դրա վրա ֆիքսվել եւ չեմ ուզում հավատալ։ Հենց այդ ուղերձի մեջ էլ չհուսալքվելու մասին խոսք, այսինքն ցանկացած պարագայում Նելսոն Մանդելան 33 տարի, եթե չեմ սխալվում, անցկացրել է բանտում Հարավաֆրիկյան Հանրապետությունում, հետագայում նաեւ այդ ապարտեիդի դեմ շարժումը ղեկավարելով արեց իր ժողովրդին առաջնորդեց դեպի այսօրվա Հարավաֆրիկյան Հանրապետություն։ Ոնց որ հենց ուղերձի մեջ էլ կա չհուսալքվելու պահը եւ շատ տրամաբանական է, որ պայքարը պետք է շարունակվի։ Քանի մենք ունենք վերջի գերին Բաքվում գտնվող, մեր պայքարը պետք է շարունակվի։